Եվ նոր տոմարների միջով 20 եւ 21 րդ դարի առաջին կեսին տարբերությունը 13 օր է։ Հունվարի 13-ը համարժեք է դեկտեմբերի 31-ին։ Նոր Գրիգորյան տոմարը հաստատվել է 1582 թվականի հոկտեմբերին։ Հռոմի Գրիգոր 13-րդ պապը նկատել է, որ Հուլիան, այսինքն 5 տոմարը, միջով 16-րդ դարը տվել է 10 օրվա տարբերություն։ Այդ տարբերությունը հայտնի է դարձել Գարնանային գիշերը հավասարին, մարտի 21-ին, քանի որ Նիկիայի 325 թվականի ժողովի որոշմամբ Գիշերը հավասարի օրը համարվել է ոչ թե մարտի 21-ը, այլ 11-ը։ Գրիգոր 13-րդը կարգադրել է 1582 թվականի հոկտեմբերի 4-ին հինգշաբթի օրվան հաջորդող համարել ուրբաթ, հոկտեմբերի 15-ը, բաց թողնելով կուտակված 10 օրերը, որոնց սխալն առաջացել էր 325-ից 1582 թվականների ընթացքում։ 16-ից 20-րդ դարերի ընթացքում Հուլիան 5 և Գրիգորյան նոր տմարների միջև տարբերությունը կազմել է 13 օր։